ներքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, ոստիկանության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ բոլորիդ շնորհավորել ոստիկանության օրվա առիթով եւ ուզում եմ բոլորիդ ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել իրենց ծառայության համար։ Ոստիկանությունը պետության կարևորագույն հիմնասյուներից մեկն է եւ մեր վերաբերմունքը միշտ էլ եղել է համապատասխան եւ մենք հիմա կառավարության 2024 թվականի գործունեության զեկույցն ենք քննարկում։ Երեկ ես զեկույցով հանդես եկա ներկայացնելու, թե տարբեր ուղղություններով ինչ հավելյալ ներդրումներ են արվել վերջին 7 տարվա ընթացքում։ Ես այսօրվա առիթով նաև ճշտեցի, թե ինչքան լրացուցիչ գումար է ներդրվել նախորդ 7 տարիների ընթացքում ոստիկանության բարեփոխումների համար, եւ ներդրված գումարը 121 միլիարդ դրամ է միայն Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Եվ ներառյալ նաև մեր միջազգային գործընկերների կողմից իրականացված ներդրումները, որոնք նույնպես շոշափելի եւ ծանրակշիռ գումարներ են։ Եվ մենք այդ ճանապարհը ըստ էության միասին ենք անցել, իհարկե ներկաների առնվազն մի մասը, մեծ մասը առաջին օրերից այս քննարկումներում ներգրավված է եղել ոստիկանության բարեփոխումների, քննարկել ենք, բանավիճել ենք, փորձել ենք հասկանալ ինչն է ճիշտ, ինչն է սխալ, եւ այսօր, երբ մենք պարեկային ծառայության ըստ էության վերջին ինստիտուտի բացմանն էինք մասնակցում, ես հետահայաց նայում էի եւ հիշում էի մեր նախնական քննարկումները, երբ խոսք էր գնում այն մասին, որ Հայաստանում ահա այսպիսի ծառայություն պետք է ունենանք, ես հիշում եմ, որ շատերը, գուցե շատերս թերահավատորեն էինք վերաբերում, որովհետև մենք հասկանում ենք, որ այդ բարեփոխումը իրականացնելու համար մի քանի 100 միլիոն դոլար է պետք լինելու եւ բնականաբար հարց էր ծագում, բա ով է տալու այդ մի քանի 100 միլիոն դոլարը, եւ պարզվեց, որ այդ մի քանի 100 միլիոն դոլարը տալու է Հայաստանի Հանրապետության պետությունն է տալու, պետական բյուջեն է տալու։ Եւ այսօր ես առավոտյան, երբ որ մենք դիտում էինք, ես տեսա, որ մեր մտածածը նոր ավտոմեքենաներ, նոր տեխնիկա, նոր հագուստ, նոր ֆիզիկական ենթակառուցվածք, ըստ էության իրականություն եւ իրողություն է, եւ թվում է պիտի գա մի զգացողություն, որ ահա տեղի ունեցավ եւ ավարտվեց։ Բայց հենց այդ պահին է գալիս զգացողությունը, ես ուզում եմ այսօր կիսվեմ անկեղծ ձեզ հետ, որ այդ պահին է գալիս զգացողությունը, որ մեքենայի, շենքի, շինության, այլ տեխնիկայի, սարքավորումների փոփոխությունը նպատակ չէ, այլ ընդամենը միջոց։ Այդ ամենը պիտի ծառայի նրան, որ մարդը փոխվի, որովհետև այդ ամեն ինչը նոր մեքենան իմաստ չի ունենա, եթե այդ նոր մեքենայի մեջ կամ նոր մեքենայով ծառայություն իրականացնող մարդը չփոխվի։ Այսինքն տեխնիկան փոխվեց, մարդը չփոխվեց։ Ինչ ենք ստանալու մենք դրա արդյունքում։ Ստանալու ենք էլի ոչինչ։ Եվ ես հիմա այսօր, հենց այսօր, առավել քան երբևէ ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ սրա վրա։ Մենք բոլորս, այո, մենք նոր ճանապարհներ, նոր շենքեր, նոր համազգեստ, բայց այդ ամեն ինչը արվում է եւ պիտի արվի նրա համար, որ մենք փոխվենք։ Փոխվի մեր ընկալումը մեր աշխատանքի նկատմամբ։ Ընդ որում սա չի նշանակում պարտադիր, որ մենք վատ վերաբերմունք ունենք աշխատանքի նկատմամբ, ոչ, բայց պետք է փոխվի ամեն օր այդ աշխատանքի նկատմամբ մեր վերաբերմունքը, ինքներս մեր նկատմամբ պետք է դառնանք ավելի պահանջկոտ։ Եվ ես սա առաջին հերթին ասում եմ, ես չեմ հավակնում, չնայած իմ պաշտոնական կարգավիճակը դա թույլ է տալիս, բայց ես չեմ հավակնում սա ասել, այսպես ասած, դասախոսի կարգավիճակ։ Դա ես ասում եմ հասցեագրելով ինքս ինձ։ Ամեն օր մեր աշխատանքի նկատմամբ ինքներս մեզնից ունեցած պահանջկոտության չափը պետք է աճի։ Հակառակ դեպքում այս մի քանի 100 միլիոն դոլարի ծախսը, 100 միլիարդավոր դոլարի ծախսը ինքը իմաստ չի ունենա, որովհետև այո, մարդը պետք է փոխվի։ Ամեն ինչը, սկսած մարդու վերաբերմունքը միջավայրին, տեխնիկային, բայց այս դեպքում խոսում եմ ոչ միայն ոստիկանության, ոչ միայն ընդհանրապես պետական ծառայողի մասին, ես խոսում եմ այդ թվում քաղաքացիների մասին, որովհետև ֆունդամենտալ փոփոխությունն է պետք մեր բոլորիս վերաբերմունքի, մեր պետության եւ մեր իրավակարգի նկատմամբ։ Վերջին շրջանում նաև քաղաքացիների հետ հարաբերություններում եւ հանդիպումներում մարդիկ շատ հաճախ են այդ հարցը բարձրացնում, ասում են, իսկ դուք ինչ բացատրություն ունեք, ինչի ենք մենք մեզ Հայաստանում պահում մի կերպ, երբ որ հայտնվում ենք ինչ-որ այլ պետությունում, եվրոպական, ամերիկյան, մեզ պահում ենք այլ կերպ։ Ո՞րն է սրա բացատրությունը։ Ես չեմ ուզում շատ երկար վերապատմել այդ բացատրությունը, բայց պատճառը պետության նկատմամբ մեր վերաբերմունքն է։ Որովհետև մենք Հայաստանի Հանրապետությանը որպես պետություն վերաբերվում ենք մի կերպ, այլ պետություններին վերաբերվում ենք շատ ավելի լուրջ։ Եվ սա ֆունդամենտալ պրոբլեմ, եւ սա արտահայտվում է բոլորիս մեջ, որովհետեւ մենք տեսեք, էդ էլ սխալ մոտեցում է, որ մենք ասենք քաղաքացիները էսպես, հանրությունը էսպես, ոստիկանությունը էսպես, կառավարությունը էսպես, մենք բոլորս հանրության մաս ենք։ Չի կարող, մենք այնպիսին ենք, ինչպիսին հանրությունն է, եւ հանրությունը այնպիսինն է, ինչպիսին մենք ենք, որովհետեւ մենք առաջնորդողն ենք այդ հանրության։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Ես նաև ուզում եմ ձեզ մի այսպիսի նրբություն բացել, այս թեման ես նաև Սփյուռքի մեր համայնքների հետ հանդիպումների ժամանակ անընդհատ արծարծում եմ, որովհետև Սփյուռքն էլ է պայմանական։ Այսօրվա Սփյուռքի մի մեծ մասը մեր, էլի մեր հանրության մի մասն է, որ գնացել են, շարունակել են այնտեղ ապրել։ Եվ այս թեման զարգացնելով ասում եմ, ժողովուրդ, մի հատ, բայց մտածում եք ինչն է պատճառը։ Հայաստանում, երբ որ ոստիկանությունը ինչ որ մեկին բան է անում, կանգնացնում է, առաջին գործողությունն է սա, մտանք ուղիղ եթեր, ամենավերջին ինչ է կատարվում, հիմա բոլորը էստեղ ապօրինություն եւ այլն, ու ընդ որում բանի շատ դեպքերում այլ տեղերից քաջալերում են, ասում են, խփեք դրանց, էս արեք, էն արեք, էն արեք, էն արեք։ Այդ նույն մարդը, այդ նույն մարդու մոտ գնում է Միացյալ Նահանգներ, ասում են, լսի, հա, այստեղ փոլիսը հանկարծ զգույշ, եթե կանգնեցնի, քեզ կոնկրետ կպահես, թե չէ կարող է լրիվ ուրիշ բաներ տեղի ունենա։ Այսինքն այս ամպլիտուդի մեջ է մեր պրոբլեմը։ Բայց այստեղ ես չեմ ուզում խոսել միայն քաղաքացու կամ հանրության մասին, սա մեր մասին է, սա բոլորիս մասին է։ Սա մեր, որովհետև մենք չենք կարող գծել սահման մեր եւ հանրության միջեւ։ Չկա այդպիսի սահման։ Մենք բոլորս մեր հանրության արտապատկերն ենք եւ հանրությունն էլ մեր արտապատկերն է։ Եվ էլի եմ ասում, այս բարեփոխումները իմաստ չեն ունենա, եթե չփոխվի մարդը։ Եթե չփոխվի դա ենթակառուցվածքը, որ 121 միլիարդ դրամի պլյուս երևի մի գոնե մի 15-20 միլիարդ դրամ աջակցություն, հա, 140-150 միլիարդ դրամի ենթակառուցվածքը։ Ինչի համար մեզ բոլորիս համար ենթակառուցվածք է փոփոխության, փոխվելու, ավելի պրոֆեսիոնալ դառնալու, ավելի օրինապահ դառնալու, ավելի գրագետ դառնալու, ավելի արագ դառնալու, ավելի սոլիդ լինելու, ավելի ներկայանալի լինելու, ավելի արդյունավետ լինելու, որովհետև հակառակ դեպքում դա իմաստ իսկապես չի ունենա։ Դե ինչ տարբերություն, ենթադրենք ինչ որ 30 տարվա արտադրության մեքենայով ենք, թե ժամանակակից մեքենայով ենք։ Տարբերությունը ոչ թե մեքենաների մեջ պետք է լինի, այլ մեր մեջ պետք է լինի, մեր ընկալումը, մեր վերաբերմունքը։ Առաջին հերթին այդ մեքենաների պատմությունը ինչից է ծագել։ Որովհետև ես ասել եմ, մենք չենք կարող մեր պետությանը վերաբերվել այդպես, որ մեր ոստիկանությունը արտաքին ծառայություն իրականացնի կիսաքանդ մեքենաներով։ Դա մեր վերաբերմունքն է, մեր նոր ինչ է ասում, մեր վերաբերմունքը մեր պետությանը։ Ոնց կարա որևէ կառավարություն, հանրությունը թույլ տա, որ իր ոստիկանությունը, իր անվտանգության ապահովողը, իր պաշտպանը, էլի եմ ասում, բազմաթիվ քաղաքացիներ կան, որ ասում են ոչ, ոստիկանությունը մեզ չի պաշտպանում եւ այլն, ընդհակառակը, բայց սրանք, այսպես ասած, կողքի հարակից մեկնաբանություններն են, բայց ինստիտուցիոնալ առումով ոստիկանությունը երկրի ներքին անվտանգության պաշտպանության առաջնային տեսանելի ինստիտուտն է։ Ոնց կարանք մենք թույլ տանք, որ ոստիկանը դուրս գա ծառայության մաշված խարխուլ ավտոմեքենայով, մաշված համազգեստով։ Մենք չենք կարող դա թույլ տալ, որովհետև դա մեր վերաբերմունքը կլինի մեր պետության եւ այո, մեր պետության ծառայողի, մեր պետության ուսադիրի, մեր պետության խորհրդանիշի նկատմամբ։ Բայց շատ կարևոր է, որ այդ նույն վերաբերմունքը լինի նաև ոստիկանության կողմից եւ նաև մենք պետք է ամենօրյա մեր ծառայության մեջ մեր առաջ խնդիր ունենանք, որ նույն վերաբերմունքը լինի նաև քաղաքացու կողմից։ Եվ սա փոխ լրացնող գործողություն է։ Այո, քաղաքացին պետք է ունենա հարգանք պետության եւ ծառայության նկատմամբ, ծառայությունը պետք է ամեն օր վաստակի եւ պաշտպանի այդ հարգանքը։ Եվ այդպես շարունակ։ Եվ ես ուզում եմ, որ այս խորհրդանշական է իրականում, որովհետև ես ինչի այսքան այս թեմայով խոսեցի, որովհետև 7 տարվա պրոցեսում հիմա պարեկային ծառայության հետ կապված գործողությունները եկել ավարտին են։ 7 տարի է տևել դա։ 7 տարի։ Կարող ենք ավելի արագ անել, գուցե գործնականում տեխնիկական առումով, այո, բայց մեկ է բովանդակային այս փոփոխությունները իրանք շատ ավելի երկար եւ շատ ավելի խորը պրոցես են։ Եվ ես ձեզ խնդրում եմ, հիմա քրեական ոստիկանությունը ձևավորվեց։ Քրեական ոստիկանության ձևավորման պրոցեսը նույնպես իհարկե այդտեղ երևացող հատվածը շատ չի, նորմալ է, եւ համայնքային ոստիկանությունը հաջորդը մենք ոստիկանության գվարդիա պետքա ձևավորվենք, բայց ես ուզում եմ ասել, որ այս ամեն ինչը պետքա նշանակի բովանդակության փոփոխություն եւ վերաբերմունքի փոփոխություն պետությանը, ծառայությանը, հանրությանը եւ նաեւ հանրության վերաբերմունքի փոփոխություն։ Մենք պետք է առկա հարգանքը ամեն օրվա մեր աշխատանքով, որ այն հարգանքը, որ ունի ոստիկանությունը, ամեն օրվա մեր աշխատանքով պետք է ավելացնենք, ամեն օրվա մեր աշխատանքով ավելացնենք, հատիկ-հատիկ, գրամ-գրամ։ Պետք էլ չի խնդիր դնել, որ մենք այ մի օր կարթնանանք եւ ամեն ինչ փոխված կլինի։ Ամեն օր արթնացման հետ շատ-շատ չնչին, չնչին աննշան բան պետքա փոխված լինի, որ 1, 2, 3, 5 տարվա արդյունքում մենք տեսնենք այդ ծանրակշիռ փոփոխությունները, եւ ես հույս ունեմ եւ ուրախ եմ եւ ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել, որ մեր ընկալումը փոխվում է, դանդաղ է փոխվում, բայց փոխվում է, բայց ես ուզում եմ նաև, որ այս խոսակցությունը լինի մեր պայմանավորվածությունը, որ մենք այս ճանապարհին դադար չենք առնելու, որովհետև ընդ որում էլի այսօր ես հասկանում, որ բարեփոխումը ավարտ չի ունենում, չկա այդպիսի բան։ Երբ որ պահին բարեփոխումը ավարտվեց, այդ նշանակում է սկսվում է անկման կամ քայքայման կամ հետընթացի գործընթացը։ Չի կարող բարեփոխումը ավարտվել, այսինքն բարեփոխումը անընդհատ գործընթաց է եւ այս 7 տարի, դրա համար է 7 տարի տևում։ Հաջորդ տարի տևելու է 8 տարի, է մյուս տարի տևելու է 9 տարի, է մյուս տարի տևելու է 10 տարի, 20 տարի անց տևելու է 20 տարի։ Մենք ասել ենք 20 տարի է տևում բարեփոխումը, բայց կարևոր է, որ բարեփոխման գործընթացը լինի, տևի եւ բերի միջանկյալ արդյունքներ։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ծառայության համար։